Առաջինը. Սիրած աղջկա հետ խոսելիս աչքերը փայլում են, շփտում են ու աղջկանից այն կողմ ոչինչ չի նայում։ Երկրորդը. Եթե փոքրին ճամաչում է ձեր հետ խոսելիս կամ ուղակի ձեր կողքով անցնելուց, ուրեմն հաստատ հավանում է ձեզ։ Երրորդը. Կրկնօրինակում. Սիրահարված տղան սկսում է սիրած աղջկա բառերով ու ժեստերով խոսել, ու երբեմն դա իրենից անկախ է ստացվում։ 4. Եթե տղան հետաքրքրվում է քո հետաքրքրություններով, օրինակ եթե նկարչուհի ես կամ պարուհի, ու նկարչությամբ կամ պարով է սկսում հետաքրքրվել, ուրեմն նրան 101%-ով դուր ես գալիս։ 5. Երբ տղան աղջկա հետ է խոսում ու նրան 30 սանտիմետրից մոտ է կանգնած, ուրեմն հավանում է նրան։ 6. Թեթևակի հպում. Աղջիկների և կանանց մեծամասնությունն անտեսում է այս կարևոր նշանը։ Եթե տղամարդը հաղորդակցման ընթացքում դիպչում է ձեզ, սա նշան է, որ դուք նրան դուր եք գալիս։ Անշուշտ խոսքը չի վերաբերվում այն դեպքերին, երբ տղամարդը պատահաբար է դիպչում ձեզ։ 7. Լայնացած բիբեր. Երբեմն մեր աչքերը մեզ մատնում են այն ժամանակ, երբ մենք չենք ցանկանում ցույց տալ մեր զգացմունքները։ Երբ մենք տարվում ենք ինչ-որ մեկով կամ ինչ-որ բանով, մեր բիբերը լայնանում են։ Եթե նկատում եք, որ ձեզ տեսնելիս տղայի բիբերը լայնանում են, դա ակնառու նշան է, որ նա հետաքրքրված է ձեզնով։ 8. Հոնքերը բարձրացնելը նույնպես նշան է։ Երբ տղան նայում է իր սիրած աղջկան, անկախ իր ցանկությունից նրա հոնքերը բարձրանում իջնում են։ 9. Եթե ձեզ հետ զրույցի ժամանակ նա չի թաքցում իր ձեռքերը, ուրեմն ձեզ հետ անկեղծ է։ 10. Երբ նայում եք ուղիղ նրա աչքերի մեջ, նրա շուրթերը փոքրինչ բացվում են։ Դա արդեն իսկ ցույց է տալիս այն, որ դուք դուր եք գալիս նրան։